ձեզ մտահոգում է քթիվ իրահատությունը։ Քթի տեսքը ավելի շատ ոչ թե հենց այդ մարդու բնավորության մասն է խոսում, այլ ավելի շատ խոսում է հենց վիրաբույժի բնավորության մասին։ Մեկնաբանություններ եւ խորհուրդներ պլաստիկ վիրաբույժ Գևորգ Ստեփանյանի կողմից։ Անկամ սպասումները լինում են այնպես, որ քթիը վիրաբույժ իր մոտ ամեն ինչա փոխվելու։ Այն անգամ բան ռեմոնտը կարող ապատել դրանից շատ բաներ փոխվի։ Կարգավորեք ձեր բիոռիթմը շաբաթ 12:30-ին։ Այն ինչ չի գոհացնում ձեզ հերթականի մեջ, այժմ դուք կարող եք նաև շտկել։ Դա որոշում եք դուք, իսկ ձեզ օգնում է իր գործում հմուտ պլաստիկ վիրաբույժը։